Աղոթենք, մեր Տեր Աստվածը, շնորհակալ ենք, որ մեզի դվերես գյանքը և Հիսուս Քրիստոսով ալավելի գյանքը։ Շնորհակալ ենք, որ մեզ այցելած ես և մեզ եկեղեցի և ժողովուրդ տրած ես։ Մեզի շնորհած ես Տեր Հիսուս Քրիստոսով փրկության բարգևը և մեր մեջ կործած ես Սուրբ Հոգիով, որպեսզի այդ բարգևը ամուր բռնենք։ Արմադանակ կու մեջըդ, կու սիրույթ և շնորհքիդ մեջ։ Այսօրվան խոսքի ընթերցումը և անգե եկած մեկնաբանությունը, թո միայն Հիսուս Քրիստոսի հոգիով, Սուրբ Հոգիով մեր մեջ նոր բաթկամներ և նոր հորիզոններ փանա մեր հավատքի կյանքի մեջ։ Այս բոլորը մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ և պատվական անունով գաղութենք։ Շնորհքրե մեզի, ամեն։ Այսօ խոսքի ընթերցումը լսենք, ինչպես կուքամեզի արձանագրված Կործ Արաքելոց Քրկի երկրորդ գլուխեն։ Երբ Պենտեկոստեի դոնը հասավ, ամենքն էլ միապան մեկտեղ էին։ Հանգարձակի երկնքեն ցայն մի եկավ, սաշկաշունչ հովի ցայնի մպես։ Երբ բոլոր դունը լեցուց, ուր նստեր էին, երբ բաժնված լեզուներ երևցան իրենց, որպես թե գրագե, և ամեն մեկում վրա նստան, և ամենքն էլ Սուրբ Հոգիով լեցվեցան, և սկսան ուրիշ լեզուներով խոսիլ, ինչպես Հոգին իրենց խոսիլ գուդար։ Երուսաղեմի մեջ փնագող հրյաներ կային, աստվածավախ մարդիկ, երկնքի տակ եղած բոլոր ազգերեն ժողված։ Երբ այդ ցայնը եղավ, բազմությունը մեկտեղ եկավ, ու խրովեցավ, վասնզի գլսեին, ամոնք իրենց ամեն մեկուն լեզվով գխոսեին։ Ամենքն էլ գսկանչանային և գզարմանային և իրարու գսեին։ Չէ՞ որ ահա ասոնք ամենքն էլ որ գխոսին գալիլեացի են, ուրեմն ինչպես կլսենք մենք մեր ամեն մեկը լեզվովը, որու մեջ ծնած ենք, բարթևներ ու մարեր, եղամացիներ և անոնք, որոնք գպնագին միջակետքի մեջ, և Հրյաստանի, Գաբաթովգիայի մեջ, Բոնդոսի, Ասիայի մեջ, Բամպիլիայի մեջ, Եգիպտոսի մեջ, Գյուրենեի մոտ, Լիպիացներուն գոմերու մեջ, նաև հրոմիացի բանտուխներ, թե հրյաներ և թե նորահավատներ, գրետացիներ և արապացիներ գլսենք, որ մեր լեզներով գբատմեն ասում մեծամեծ պաներու մասին։ Գսկանչանային ամենքնալ ու դարագուսած իրարու գսեին, ինչ պիտելա այս, ոմանքա ձարնելով գսեին, անոնք նոր քինիով լեցվերեն։ Այս է Տերոջը խոսքը, լսենք հավատքով և երկուղածությամբ, անոր մեկնաբանությունը Սուրբ Հոգին ներկործությամբ։ Այսօր եկեղեցի ծննդյան հոգեկալստյան դոնն է, այսօր եկեղեցին վերեն ծնանելու, հոգիով ծնանելու դարեթարցն է։ Իր երկրավոր առաքելության օրերու ընթացքին, երբ որ Տեր Հիսուս ֆիզիկապես հավաքեց, մեկտեղեց այն հետևորդները, որպեսզի գորիզը լան առաջին եկեղեցին, հոգեկալստյան օրը դերը ձայն ծնավ այժմ Սուրբ Հոգիի զորությունով, ֆիզիկական ծնունդը և հոգևոր ծնունդը եկեղեցին։ Հոգեկալուստը նույն ադեն թե պատմական թեպմն է, որ դեղի ունեցած է ժամանակի և դեղի մեջ, սակայն ազո խոսքին համեմատ Սուրբ Հոգին ներկործությունը եղած է բոլոր ժամանակներու մեջ և շարունակված է, որպեսի գենսադու փորձառությունը լա անթիվ մարդոց և հավաքականություներու կյանքի մեջ։ Իր բնույթի մեջ հոգեկալուստը և յուրահատուկ թեպմն է, և շարունակվող թեպմն է, քանի որ հետ Հիսուս Քրիստոսի փառավոր հարության ժամանակներուն և ըստ Հիսուսի խոստումներուն, Աստված իր Սուրբ Հոգին էությունը մեզի հայտնեց և աշակերտներուն հայտնեց նախ վերնադան մեջ հավաքվող և միապանությամբ սպասող հավատացող հավատացյալներուն, աշակերտներուն, գանչելով զանոնք լույսի և բացահայտ վկայության։ Ուգաս ավետարանիչ, որ արձանագրած է Կործ Արաքելոց Քրկը իր երկրորդ գլուխի մեջ, ինչպես կարդացինք, կարձանագրե հոգեկալստյան պատմությունը, որտեղ փաղարճակերած դոնեն 50 օրեր ետ, Երուսաղեմ
հավաքված հազարավոր ուխտավորներու ներգայության ստեղծած մտնոլորդի մեջ եւ վերնադան մեջ հավաքվող հավատացյալներ ականատես դարձան աստվածային հայտնության։ Այդ օր հոն վերնադան մեջ մեկտեղված հավատացյալները աննախընտած փորձառություն ունեցան, որը լեցուն էր աննախընտած երևույթներով։ Ամոք երգինքեն սաստկաշունչ հովի ցայնի վես ցայն լսեցին։ Բաժնված գրագի լեզուներ եղան եւ յուրաքանչյուրի վրա հանգչեցան։ Եվ ամոնք յուրաքանչյուրը սկսան լեզուներով խոսիլ եւ թուրս ելել եւ Աստուծո մեծամեծ քորձերը պատմել։ Եւ հոն գտնվող բոլոր օխտավորները, որ աշխարի դարբեր գոմերը նեգած էին, յուրաքանչյուրը այդ մեծամեծ քորձերը լսեց իր լեզյով։ Ուրեմն այս փորձառություն, աննախտած փորձառությունը կարելի է ամփոփել երեք բարերով. հով, գրագ եւ լեզուներ։ Ավետարանիչ Ուգաս վերնադան աստվածահայտության մեջ կտեսնե Աստծո ժողովրդի անցյալի գարկմը փորձառությունները այժմ վերանորոգված, սակայն նույն իր աստեցությամբ, նույն իր առաքելությամբ։ Օրինակ Հերու անցյալին սինալ էր անստորոդին, երբ Մովսես Աստծո ժողովրդի 12 ցեղերը հավաքեց մեկտեղ, Ձնդոց 19:18-ի համաձայն գգարթանք, թե սինալ էր բոլորովին գմխար, վասնզի դերը անոր վրա գրագով իջավ, եւ անոր մուխը հնոցի մուխի պես կելեր, եւ բոլոր լերը սաստիկ գթողար։ Նման փորձառությունը անցյալի մեջ, սակայն նույն առաքելությամբ վերնադամ մեջ իջած գրագը անգամ միևս գայցել է մարդ արարածը, որբեսի նոր ստեղծագործությամբ, նոր քոյության համար գանչված այս գորիզը թարնար եկեղեցի եւ շուտով գոչվեր եւ ստանար քրիստոնյա անվանագործությունը։ Գրագը գրիշեցներ Աստծո ներգայությունը, ինչպես ղևդացիներու Քրկի մեջ 9-րդ գլուխ 22-ից 24 համարներու մեջ գգարտանք, թե Ահարոն իր ցերքերը ժողովրդին վրա երգնցուց եւ օրտնեց զանոնք։ Եւ մեղքի բադարակն ու ողջագեզը եւ խաղաղության զոհերը մալուցանել է իդ իջավ։ Մովսես ու Ահարոն վգայության խորանը մտան եւ անգելելով ժողովուրդ օրտնեցին եւ դերոջը պարկը բոլոր ժողովրդին երևացավ։ Եվ աջիշտ հոսե, եւ դերոջ արջևեն գրակ ելավ ու սեղանին վրա եղած ողջագեզը եւ ջարբ այրեց, եւ բոլոր ժողովուրդը դեստելով ահագեցին երեսնուն վրա ինգան։ Գրագը գնշանագեր, գը մատնանշեր Աստծո ներգայության։ Անտին ասին գրակ եւ հով, հով գա նաեւ այստեղ։ Գգաբեր անցյալը ներգային։ Այս խովի բատկերի մեջը գտեսնենք անցյալը ներգային կապված։ Նույն այդ հոգին, որ Ձննդոց առաջին գլուխ 2-րդ համարի մեջ հովի նման գսե, գշարժեր ծուրերուն վրա, եւ եւ որ փնակերին երթան գտեսնենք, որ ադիգա գոչվի ռուա, հոգին գշարժեր հովի նման ծուրերու վրա, քաոսեն ցանկի բերելու նպատակով, աժմ այդ նույն հոգին, ռուախը, լեցուցած էր վերնադունը, որբեսի նույն այդ գենսադու ուժով քաոսի մեջ են լադիգա հավադարիմ ցիրուցան դարձած եւ կամ թասալիկ եղած բոլոր հավատացյալներու մեջ են ցանկի բերե եկեղեցին։ Նույն այդ հոգին գշարունակե կործել։ Եվ այսպես այդ ռուախի հոգի հովի աստեցությունը անոր ազդու ներկործությունը գտեսնենք ազաշնչական շատ մը թեփկերու մեջ։ Օրինակի համար, այս նույն ռուախ հովը գգարտակ Ձնոթոց 8-րդ գլուխ առաջին համարի մեջ, որտեղ գսե Աստված երկրի վրա հով մը փերավ եւ ջուրերը նվազեցան։ Հովը աշխատանքի կորձի մեջ է, նույն շունչը ռուախը։ Ելից 14-րդ գլուխ 12-րդ համարի մեջ գտեսնենք, որ Մովսես իր ցերքը ձովուն վրա երգնցուց եւ դերը արևելյան սաստիկ հովով ետ թարցուց ձովը, եւ բոլոր քիշերը ճուրերը ջեղկվեցան։ Ձովը ցամքեցավ եւ այսօ ժողովուրդ անոր մեջ են անցավ։ Նույն այդ հովը հոգին աշխանանքի մեջ է։ Ուրեմն ամփոփելու համար այս երկու բատկերները, գրակն ու հովը, գխորոթանշեն
Աստուծո վերագենտանությունը, որ մեզի դվավ մարդկության, ոչ միայն իր ժողովրդի մագարտակին, այլև ավելի լայնցնելով գարգինը, ավելի լայնցնելով հորիզոնները և իր ժողովուրդը հասցնելով նոր հորիզոններու և նոր նպատակներու, ներս առնելով բոլոր մարդկությունը, անոր համար էր, որ նոր լեզուներ էին պետք, անոր համար էր, որ այս աշակերտներ, այս հավատացյալները նոր լեզուներով գխոսեին, որպեսի հասնեին նոր ժողովուրդներու, ազգերու և նոր մշակույթներու։ Ուրեմն, ասիգա գլա և գմնա վերնադան հոգեկալստյան տեպքի մեծակույն հատկությունը, որտեղ աստվածահայտնությունը այժմ իր Սուրբ Հոգիով և անոր հանգչելու բարգևը բոլորին համար էր։ Բոլորը գվերակտնեն իրենց ցայները և իրենց ազատությունը։ Ազատության մեկնաբաններ, գնային հոգեկալստյան օրը խոսված լեզուներու ցանգին, բարթևներ, մարեր, եղամացիներ, միջակեցիներ, գապատովկիացիներ, բոնդոս, պրուկիա, բամպիլիա, եկիպտոս, գյուրենե, լիպյացիներ, գրեդե և արաբներ, գնային աշխարհակրական այս բոլոր ծրված դեղերուն և ժողովուրդներուն, ըլլան անոնք քրեաներ, որոնք բանտուխտության մեջ կապրեին, և կամ հեթանոսներ, որոնք այս հավատքին կհետևեին, ազդաշնչի մեկնապաններ գսեն, որ եվ որ այս ծանգին գնայինք, կտեսնենք, որ այնդեղ նմանորինագություն մգա, բոլոր այս ժողովուրդները ժամանակի ընթացքին ստրուկ դարձած են, կամ ենթակա դարձած են հույներու թագավորության, բարթևներու և կամ հռոմեական իշխանություններու, բայց այժմ անոնք բոլորը Սուրբ Հոգին տված ազատությունը կստանային, անոնց ցայները կլսվեին, մինչև հիմա ճզմված այս ցայները, գործված այս ցայները այժմ կվերակտնեին Սուրբ Հոգին քալուստով, անոնք կստանային ազատություն, ինչպես որ երկրորդ Կորինթացի 3:17-ը գսե, «Արդ ուր որ դերոջ Հոգին գա, հոն ազատություն գա»։ Այս բոլորը ժողովրդին դրված էր, որպես խոստումներ և այժմ գիրականներ։ Հովել մարգարեն այս Սուրբ Հոգին քալստյան մասին, գմարգարյանը ասելով, որ եւ որ Աստուծո Հոգին մեր վրա կա, բոլոր մարդկության վրա թափի, մանուկներ պիտի մարգարյանան, ձերեր երազ պիտի տեսնեն, երդասատներ, դեսիլքներ պիտի ունենան, Հովհաննես Մկրտիչ, եւ որ գնդկծե, որ ինք կմկրտեր ջուրով, բայց իր մեջ ետ եկող Քրիստոս մեզ Սուրբ Հոգիով պիտի մկրտեր, վերջապես դերը Հիսուս ինքը իր հետևորդներուն և մեզի հավատացողներուս վստահեցուց, որ ան մեզ որ պիտի չթողու, այլ շուտով պիտի ղրգե ուրիշ մխիթարիչմը, ճշմարտության հոգին, որպեսի հավիտյան մեզի հետ բնակի, ինչպես Հովաննու 15-րդ գլուխի մեջ գարտանք։ Այսքան ինչ որ գվերապերի հոգեկալուստի պատմական տեպքի յուրահատկության հետ, սակայն նույն ադեն պետք է իմանանք, որ ազասունչի ամբողջական ընթերցումը մեզ գարաշտորթե, որ տեսնենք, թե Աստծո Սուրբ Հոգին ինչ և ինչ ժամանակներու և դեղերու մեջ մշտապես ներկա եղած է և կործած է Աստծո հետևելու կանչված ժողովրդի մը կյանքի մեջ, անհատներու հավաքականություններու մեջ և անոնց բոլոր կյանքի փորձառություններու մեջ։ Աստծո Հոգին, այո, պատմական տեպքն է, անոր քալուստը պատմական տեպքն է, յուրահատուկ տեպքն է, սակայն նույն ադեն մշտապես ներկա եղած է, որպեսի նույն իր առաքելությունը կործե, Աստծո ներկայությունը մեր մեջ տնելով։ Ինչպես նախապես ասենք, ծննդոցի մեջ Աստծո շունչը Հոգին ներկա եղած է այս աշխարհի ստեղծագործության ժամանակ, դերը երկրի հողը առավ, գավեն մարդը շինեց և անոր ռնկունքներու մեջ, մեր մեջ իր շունչը փչեց։ Եզեգել մարգարեի օրերուն այս Հոգին նույն աշխատանքի կործի մեջ էր, երբ որ չորցած ոսկոներու հովիտին վրա գուկա և այնտեղ այդ բոլոր ոսկոները կվերագենթանան և շունչ և մարմին կստանան։ Տերոջ ծննդյան օրերուն, Հիսուսի ծննդյան օրերուն գսե, ասված իր Հոգին Մարիամ գույսի մեջ տրավ և իր միածինը հոն մարտեղացավ։ Դեր Հիսուս Սուրբ Հոգին անաբատ դարվեցավ, որպեսի փորձվի այնտեղ, բայց հաղթական դուրս գա։ Ինչպես անցյալ շաբաթ ասինք, Նազարեթի մեջ դերը
Սուրբ Հոգին օձությունը իր վրա լալը հայտարարեց եւ ահավասիկ հոս այսօր Պենտեկոստեի օրը վերնադան մեջ Սուրբ Հոգին ներկայությունը բոլոր մարդկության համար դրամատրելի գլա, սկսած աշակերտներն հասներով այդ օր ուխտի համար եկած այդ հազարավորներով, որ Երուսաղեմը լեցուցած էին։ Այս բոլորը կմատնանշեն Հովել Մարգարեի խոսքերուն, որ վերջին օրերուն, երբ որ Հոգին ամեն մարմնի վրա թափվի, ամեն մարմնի վրա, ամեն մարդ ստանալու շնորք ունի։ Ուրեմն Սուրբ Հոգին մեզ դրվեցավ որպես ուրիշ մխիթարիչը, ինչպես որ Տեր Հիսուս այս բարերը գործած է, եւ գուզեմ գետրոանալ այս ուրիշ բարին վրա։ Քանի որ ավետարանի արցանակությամբ եւ որ Տեր Հիսուս կպատրաստվեր երկինք փոխադրվելու եւ կխոսեր իր աշակերտներուն, անոնց մեջ տարբեր մտնոլորտ մը կստեղծվի, այսպես առանցին սկալու որտը սկալու մտնոլորտ մը կստեղծվի։ Եվ ասիկա գնամանի որ երբ որ մենք ստիպված ենք մեր դուներեն դուրս գալու, նույն այդ սկացում մեր զավակներուն վրա կտեսնենք։ Գիշեմ երբ որ ես եւ գողագիցս բետկեր եկեցական արակերուչնով կամ բաշտոնով ընդանիք մը այցել էինք եւ կամ ցերնարգի մը ներգայլ էինք երեգոյան, մեր երկու զավակներուն թեմքին վրա նույն այդ արդահայտությունը գլար, անոնք իրենց թեմքերով կամ շորտներով մեզի գսեին, որ մեզի ով հոգպիտ դանի, միջև որ անոնց վստահեցնենք, որ հոգադար ման պայման թասավորած ենք, ինչպես որ մենք կգոչենք բեյբիսիթերը, անպայման մեկը պիտի լացեզի հոգտանելու, քանի որ այդ արդահայտություն ունին, թուք կերտակ մեզի ով հոգպիտ դանի, որպես ծնող, որքան ժամանակ որ ներկա գլանք մեր անչափահաս զավակներու ցանկեն ներս, գստանցնենք հիմնական հոգադարի բարդականությունը, սակայն երբ որ մենք կփացակայինք այդ հոգադարությունը, կվստահենք թերևս մեծ մորմը, հարազատիմը, եւ կվստահեցնենք մեր զավակներուն, որ ուրիշը պիտի շարունակեր այդ հոգադարությունը։ Ուրեմն Հովանու ավետարան 14-րդ գլուխի մեջ, երբ որ Տեր Հիսուս կխոսի վերանալու եւ վերստին հորը քո վերադառնալու մասին, աշակերտները նույն այդ սկացում ունենան. «Մեզի ով հոգպիտ դանի»։ Անորամար դերը գսե, այս բաները ցեզի խոսեցա, քանի որ ցերկովն եմ, քանի որ ցերկովն եմ, բայց ես ալ հորը պիտի աղաչեմ, որ ուրիշ մխիթարիչ մը դա ցեզի։ Եվ որ աշակերտները գարսեն, «Մեզի ով հոգպիտ դանի»՝ դերո չպատասխան հստակե, հորը պիտի աղաչեմ, որ ուրիշ մխիթարիչ մը դա ցեզի։ Ուրիշ մխիթարիչը Սուրբ Հոգին, որ ինու ամովս պիտի ղրգե, անիկա ցեզի բոլորը պիտի սորվեցնե, եւ ինչ որ ցեզի սի մտկերնիտ պիտի փերե։ Հովաննու 14:25 26-րդ համարներու մեջ։ Ուրիշ մխիթարիչը։ Ասո խոսքի մեջ կորձածված այս մխիթարիչ փարը ունի անշուշտ հունարեն արմատը, բայց եթե փորձենք ադիկա հայերենի վերածել, անոր ամենահարազատ իմաստը պիտի լա Չադակով, Պաստապան փարը, այդ իմաստը։ Հունարենի մեջ մխիթարիչ փարը, որ Պարակլիտ է, փարացի օրենքը նշանակե ան որ մեր գոմեն գլա։ Մխիթարիչը ան որ մեր գոմեն գլա։ Հեղինակ մը գսե, մխիթարիչը այն անձն է, որ առաջին անգամ միտքդ կու կա այդ անձը, երբ խորիս անոր զանգել, երբ քեզ թադարան տանին սուտ անպաստանության համար, զրբարդության համար, թադարան երթաս, եւ այդ անձն է, որ առաջին անգամ քու միտքդ կու կա եւ անոր գուզես զանգել, ադիգա մխիթարիչն է, այսինքն Չադակով, եւ կամ Պաստապան, եւ կամ ասեք թե աշակերտական ցանկեն առած թմրոցի մեջ աշակերտ մը գա, թերևս ասես փարի լուր, եւ անտին խու մուրիշ դղակ կան, որոնք անոր գուզեն նեղություն դալ, բայց այս աշակերտը քիդե մեգումը թիմել, լադիգա ուսիչ եւ կամ ուրիշ ընկեր թասնգերմը, որբես իրեն ապաշպանեն, առաջին անգամ անոր գթիմե, ադիգա գոչվի մխիթարիչ, ան որ մեզի հետ գլա։ Մխիթարիչ Չադակովը այն անձն է, որ թադավորին արչև անձիմ համար պաշտպանության պաշտոնը կգադարե, թադավորիմ արչև
անցի համար ճաշտանության ճաշտոնը գդարե։ Ուրեմն, երբ որ դեր Հիսուս սկսե ուրիշ մխիթարիչը բիդի ղրգեիմ հայրս, քանի որ իր երկրավոր առաքելության ընթացքին դեր Հիսուս ինք գդարեց այս ճաշտոնը իր աշակերտներու համար։ Դեր Հիսուս այդ ճադակովությունը առավ աստուծո արչեվ։ Ոչ թե որ աստուծո համոզելու սելու որ նայեր ինչ խեղճ բարի մարդիկ է մեղքցիր ասոնց վրա, փամը անոնց վիճակը դժվար է, աստված պետք չունի այդպիսի ճադակովության, քանի որ ինք մեզ ստեղծած է, ինք մեզ գիտե դեր Հիսուս Քրիստոսի ճաշտոնը որպես ճադակով մխիթարիչ աստուծո արչեվ կգենա եւ գսե այս անձը, որ աբաշխարած է, այս անձը, որ վերստին ծնունդ ունեցած է, այս անձը, որ փրկության բարգևը ստացած է, ես զինք ծածկած եմ իմ արյունովս, այս է դերոճը, մխիթարությունը, ճադակովությունը, որ հոր արչև գնե, որպես առաջին մխիթարի ճադակով, Հիսուս կգենա մեր արդարության, հայդարարության և պաշտպանության համար, անոր համար եւ անոնց համար, որ այո եւ ամեն գսեն եւ գնդունին Հիսուս Քրիստոսի զոհաբերությունը եւ վերստին ծննելու փորձառությունը գտնան։ Անոր համար դեր Հիսուս կսե, թե իր երկրավոր առաքելության ընթացքին ինք այս մեղ գդարեց, սակայն անգե հետո, երբ ինք երկինք վերադառնար, հայրը իր անունով ուրիշ մխիթարիչ եւ ճադակով մը պիտի ղրգեր։ Ինչ բանի համար, որպեսի Սուրբ Հոգին նույն այդ կործը գդարեր, ինչ որ դեր Հիսուս գներ այս աշխարի վրա, ուրիշ մխիթարիչ ճադակով մը եկեղեցին եւ մեզի հավատացյալներուս համար երկու բան պիտի ենե, ինչ որ Աստծո խոսքը մեզի գսե, բոլորը պիտի սորվեցնե դեր Հիսուս որպես վարդապետ եւ ուսուցիչ, ինք կգդարեր այդ պաշտոնը մինչեւ որ երկինք համբարձավ, երբ Սուրբ Հոգին մեր մեջ կա, ան գ վերանորոքե դեր Հիսուսի բոլոր ուսուցումները, զանոնք հարմար եւ բացաճ գնե մեր բոլոր վարգյաններուն համար, մեր ցանկի բոլոր բարականներուն համար, մեղքի դիմաց բացաճ գնե, որբեսի գիտանք թե ինչ է անգե ազատվելու միջոցը։ Եվ որ մենք հոգիով եւ մտքով եւ սկացական իմաստով գվիրավորվենք Աստծո Հոգին դեր Հիսուսի ուսուցումները բացաճ գնե, դրամատրելի գնե, եւ որ մարմինը դգավորության առջև ենք, մեր մարմինները դգարացած են, եւ որ մեր հոգիները դգարացած են եւ անձկությամբ առջև ենք, դեր Հիսուսի ուսուցումը բացաճ գնե, եւ այդ է Սուրբ Հոգին ճաշտոնը, բոլորը բիդի սորվեցնե գսե Հովանու ավետարանի մեջ դեր Հիսուս, եւ որ գխոստանա, որ մխիթարի չղրգե։ Երկրորդտեղ միտքը պիտի փերեգսե այնինչ որ ես ցեի սորվեցուցի, այն որ դեր Հիսուսի բոլոր ուսուցման ձիրեններս դեր վստահեցուր աշակերտներուն, որ եւ որ ցես ժողովարանները եւ իշխանությունները եւ պետությունները առջև դանելու լան, հոգ մի ենեք թե ինչպես կամ ինչպիսի պատասխան պիտի տաք կամ ինչ պիտի ասեք, վասնզի Սուրբ Հոգին պիտի սորվեցնե նույն ժամուն, ինչ որ պետք է խոսիլ։ Ուրեմն դեր Հիսուսի ուսուցումը կշարունակե, անոր բոլոր ուսուցումները մեր միտքը գտերե, եւ անոր համար երրորդտեղ Սուրբ Հոգին, եւ որ աշխարհքա բիդի հանդիմանե մեղքի արդարության եւ թադաստանի համար, եւ այս է Աստծո խոսքին մեզ դրված խոստումը, Սուրբ Հոգին բիդի հանդիմանե մեղքի արդարության եւ թադաստանի համար, իր փնակրի մեջը բիդի հանդիմանե, բարի որ գառնենք, ասել է այս աշխարհին փաստել, որ դեղ աշխարը սխալած է, ողջամիտ հասկացողություն ցուցաբերելու մեղքի արդարության եւ թադաստանի շուրջ, այլ խոսքով արևու լույսին տակ պիտի փերե, որպեսզի ամեն շփոթ վերծվի, եւ որ հոգին կա, անդիկա պիտի հանդիմանե մեղքի, հանդիմանե այսինքն լույսի տակ փերե, թե ուր է մեղքի արմատը, մեղքը միայն սխալ փամը անել չէ, որքան որ
մեր ներսիտին դեր Հիսուսի անձին չհավատալու եւ մենք մեր չափանիշներուն հետեւելու հավակնոդությունը, հպարտությունը ցուցաբերենք։ Այդ է իսկական մեղքին արմատը, այդ հպարտությունը, որ մենք չենք ուզեր Աստուծո ճշմարիտ ուղին հետևել եւ հակառակը մենք մեր շիդակ տեսած ուղիներուն եւ ճամփաներուն կուզենք հետևել եւ անոր համար մենք մեղքը կգործենք։ Հիշեցնենք, այս բոլորը Տեր Հիսուս ինքը Հովանու Ավետարանի 16-րդ գլուխի մեջ շարնագեց մեզիսավ, գսե, բայց ես ձեզ ճշմարիտ կսեմ, աղեք է, որ ես երդամ, քանզի եթե ես չերդամ, մխիթարիչը ձեզի պիտի չկա, և եթե երդամ, զանիկա ձեզի պիտի ղրգեմ, և ինքը աշխարը պիտի հանդիմանե մեղքի համար, արդարության համար, թադաստանի համար, մեղքի համար, տեսանք, որ արմատը ինչ է, երկրորդտեղ պիտի հանդիմանե աշխար արդարության համար, այսինքն մեջտեղ պիտի բերե ուղագի, որ աշխար ուր սխալկացած է արդարության իմաստով։ Մենք չենք կնար ինքնարդարացում մնել, մենք չենք կնար մենքս մեզ արդարացնել, մենքս մեզ ներելսելու, որ շատ լավ, հանցանք մներ, մեղ մներ կործեցի և այլևս չեմ ուզեր ընել, այսպիսով ես ամբարդլամ, մեկը պետք է արդարացնեմ ես, մեկը պետք է ասե, որ ամեն բան վճարված է և դուն ազատ արձակված ես։ Դեր Հիսուս գուզե աշխարհ հանդիմանել եւ ասել, որ ինք Աստծո քով կգենա, այն պաշտոնով, որ այս աշխարհ եկավ, խաչի ճանապարհը ընտրեց, մեզի համար մերավ, հարություն արավ եւ Աստծո քով կգենա, որպեսզի արդարության ծածկույցը դա բոլոր անոնց համար, որ խոնարհությամբ գնդունին իր փրկության շնորհքը, այո, եւ ամեն գսեն եւ գմտնան այդ խոնարհությամբ Տեր Հիսուս Քրիստոսի արյան ծածկոցին դակ եւ գստանան այդ փրկությունը, Աստծո առջեւ Տերը կգենա այդ ծածկույցը տալու համար։ Սուրբ Հոգին եւ որ կա, պիտի հանդիմանե աշխարհի հասկացողությունը, մեղքի, արդարության եւ Թադաստանի համար։ Ինչպես ամեն մարդ վերջին Թադաստանին Աստծո առջեւ պիտի գենա, Սուրբ Հոգին այս աշխարհի վրա մեզ կշարունակե հանդիմանել, որպեսզի մեզից հետո ուր սխալկացած ենք եւ օրը ինչպիսի Թադաստանի առջեւ պիտի գնանք, բայց հոն չգնար, մեզ գարաշնորթե հոն ուր որ պիտի երթանք, հոն ուր որ Տեր Հիսուսի ճանապարհն է։ Ուրեմն այս երեքով, մեղքի, արդարության եւ Թադաստանի, երբ որ գնայինք, կտեսնենք, որ մարդուն հոգեոր կյանքի փոխանթակ լեցունությունն է, փոխանթակ իմաստն է մեղքը, արդարանալը եւ վերջին դեղ Թադաստանի առջեւ գնալը։ Սուրբ Հոգին, որպես ուրիշ մխիթարիչ, պիտի գնա մեր կողքին, մեզի հիշեցնելով, այս աշխարհին փաստելով, թե ուր է ճշմարիտ ճանապարհը։ Եվ այսպես, որպես պատմական թեպք, որ դեղմը, ժամանակ մաշակերտները եւ բոլոր հավաքվողները ականատես եղան, երկրորդտեղ, որպես ուրիշ մխիթարիչը, Տեր Հիսուսի խոսքը եւ կործը եւ ուսուցումը շարունակող հոգի, պետք է տեսնենք, որ Աստծո խոսքի ակնոցով, այդ ակնոցը տնելով, ամեն ժամանակներու եւ բարականերու մեջ հոգին միշտ կործած է եւ միշտ ալ պիտի կործե մեր մեջ, ամենաբարձ բարականերու մեջ։ Նույն այդ ակնոցի եք, որ գտնենք, կտեսնենք, որ այսօրվա մեր գյանքի բոլոր բարականերուն, վերելեչներուն մեջ, Աստծո Սուրբ Հոգին, Քրիստոսի Հոգին, կշարունակե մեզ ներսեն զորացնել եւ Աստծո ներկայությունը սկալի դարձնել։ Անոր ներկայությունը կշոշափենք մեր գյանքի ամենասովորական վիճակներու մեջ իսկ։ Հոնուր, որ անորոշություններու, գյանքի փոթորիկներու դիմաց ներքին անթորություն մը գսկանք, որ աս աշխարհ չի գրնար դալ, ոչ ալ գրնա մեզ մի արնել, հոն է, Աստծո Հոգին մեզի համար քաոսային թված ճյուրերեն մեզ գարաշնորթե, մեր գյանքի այդ բոլոր ճյուրերուն վրա դարձյալ կձփա եւ մեզի ներքին խաղաղություն մը կուտա։ Հետ Քրիստոսի հարության, երբ դեր եկավ եւ վերնադան մեջ հավաքվող աշակերտներու մեջ տեղեցավ եւ անոնց ցույց տվավ իր վերքերուն հետքերը, իր ցերքերուն վրա, ցույց տվավ անոնց իր գողը, ինչու արդյոք, ցույց տալու համար, որ ինք ինչ բաներ է անցավ, վասն իրենց եւ վասն մարդկության, եւ անոնց վրա փչեց Սուրբ Հոգին,
Սապ արեք հոգին, բայց ադիկա մեկ պանի գաբեց, գաբեց ադիկա հաշտվելու և ներելու առակելության հետ, որու համար որ գգաբեք գավված մնա, որու համար որ ներեք ներված ըլլա, այդ առակելությունը ստացան, ներելու և հաշտվելու, արդ ուր որ մարդկային մտքի արումով, ներելու և հաշտվելու, Եվ այդ հաշտությունը հաստատելու ոչ մեկ գարելություն կա մարդկային մտքի առումով, որ անգարելի է հաշտությունը լա, ներումը լա, Սուրբ Հոգին և որ գուքա մեզ հրաչ կմղե, առաջ կերտանք, նորը սկսնավորություններու կցերնարգենք, քանի որ այդ մեկը միայն Սուրբ Հոգին կգրնա անել։ Ուրեմն միջև օրս, եթե փամ այսպես ամուր բռնած ենք թարնությունը և չենք ցկեր, դժվար որ ներենք, դժվար մորնանք, Եվ որ Սուրբ Հոգին գուքա մեզ ազատ կարծագե։ Ինչու նույն անիչ, որ Դեր Իսուս իր երկրավոր առաքելության օրերուն սորվեցուց, Սուրբ Հոգին այսօր մեզի համար բացշաճ և ընդունելի գնե։ Այդ նույն ուսուցումը գհիշեցնե մեզի, և մենք կգնանք կիրարել։ Ամեն ժամանակ, որ մեր մեջ կսկանք, որ հույսի քանակը բացած է, և մեր առջև գտնված բոլոր լերները խորդագելու, ծորերեն անցնելու, այդ դժվար ալեգոց ձովերեն ջեղկելու, քանակը բացած է մեր մեջ, այդ հույսը բացած է, Քրիստոս իր հոգիով մեզ գլեցնե, եթե խնդրենք, և մեզ գխրախուսե, և գհիշեցնե, որ պատերազմը դերոջ է, ուրեմն, Գյանքի բոլոր վերելեչներում մեջը, և որ ներման դժվարության առջև ենք, և որ հույսի քանակը մեր մեջ բացած է, կտեսնենք, որ Աստծո հոգին հոն է, գկործ է, նույն այդ քաոսային վիճակեն մեզի խաղաղության դանելու։ Ամեն անգամ, որ նշմարենք, թե ինչպես դերը գկործ է մեր եկեղեցիի մեջը, մեր եկեղեցիներուն և հավաքականություններուն մեջը, երազի, ուսուցման, իմաստության և դեսիլքի անոտներու վերաձելով մեզ, կսկանք և կգիտակցինք, որ Աստծո հոգին գկործ է, Աստծո հոգին նորանոր գյանքեր Դեր Իսուսի առջև կբերե, կհամոզե մեղքի արդարության և Թադաստանի համար, հոն է Աստծո հոգին գործի վրա է, և մեզ գրեցնե ողորմության, ամենազորության և ամենակեդության հոգեով, և մենք ադիկա կգրնանք մարմնացնել մեր շուրջիններուն, և փաստել, որ Աստծո հոգին մեր մեջ ալ հանգչած է, Եվ մենք դարձած ենք անոր Սուրբ տաճարը, որպես բատմական թեպք, որպես մշտական շարունակող թեպք, որպես ուրիշ մխիթարիչի ներկայությունը, այսօր Սուրբ Հոգին քալստյան օրը գհիշենք, եկեղեցին ծնած օրն է, կպատկերացնեմ, որ եկեղեցին գյանքով լեցուին գարույցմն է, ինչպես որ մարմինը, Ինչքան ադեմ, որ մարմինը խորունք շունչ կարն է, անոր ուժագանությունը գնորոգվի և գրնա շարունակել իր առաքելությունը։ Միջև անդեմ, որ մարմինը այդ խորունք շունչը կարն է, այդ գյանքը կշարունակվի։ Հակառակն ալ ճիշտ է, եւ որ այդ մարմինը շունչ առնել է գթաթրի, անոր քոյությունն ալ կգենա։ Նույնն է բարական սրելներ եկեղեցին, որ ապրող գարույցն է, միջև այն ադեմ, որ խորունք շունչ մգարն է, և այդ խորունք շունչը Սուրբ Հոգին է, միջև այն ադեմ, որ այդ խորունք շունչը գարն է, գշարունակե իր քոյությունը։ Հակառակն ալ ճիշտ է, եւ որ գթաթրի այդ խորունք շունչը առներեն, այդ եկեղեցին և այդ հավաքականությունը գցեվացնե, որ գյանք ունի, բայց իսկության մեջ չունի։ Եկեղեցին խորունք շունչը Աստծո Սուրբ Հոգին է։ Հոգեկալստյան այս օրվա մեջ, հոգին աշխատանքը շարունակվող աշխատանքն է։ Հավատքով, իմացականությունով և խոնարհությունով սրելներ խնդրենք, խորաբես շնչենք Քրիստոսի հոգին, և այնադեմ պիտի տեսնենք, թե ինչպես անոր բդուղներն ու բարքևները մեր մեջ պիտի արմատանան, հայտնի լինան և դուրս գան, և մեր բոլոր շրջապատը լսե, դեսնե, համդեսե, և գիտակցի, որ հոգին գաբրի այս դեղի մեջ, այս ժողովրդի մեջ, և անոր միջոցով դարածվի Հիսուս Քրիստոսի անունը։ Սրելներ, խորունք շունչը առնենք, ինչպես որ երբեմն կգենանք բոլոր մեր դժվարություններու, արհավիտներու թիմաց, և գսենք, որ բամը գենանք
Եվ այսօր ասենք, ով սուրբոգի ասված եգուր եւ մեր մեջ, մեր եկեղեցվո ամեն մեկ փչիչին, ամեն մեկ անգունին, ամեն մեկ նստարանին, ամեն մեկ ժողովրդի եւ ընտանիքի մեջը խորաբես տարածվիր, որ շուտով մեկ դեղվինք, հավաքվինք, շարունակենք ըլլալ դերոճը սուրբ դաջարը եւ սուրբ մարմինը։ Մեր կպնված դեղերու մեջ այսօր սուրբոգին խորունք շունչը առնենք, եւ այս իմաստով այսօրվա պատգամը մեզի հետ տանինք, հիմա եւ միշտ հավիտյանս, ամեն։ Մեր Տեր Աստվածը կհրավիրենք քեզ մեր մեջ քալու եւ քու խորությամբդ մեր մեջ դարածելու այն շունչը, որ Հիսուս Քրիստոսի հոգին է, սուրբ հոգին է, մեզի սորվեցնելու, հիշեցնելու եւ աս աշխարհի բոլոր հասկացողություններուն դիմաց ճշմարտությունը մեզի սորվեցնելու։ Քեզի գաբավինինք, քեզի գծարավինք, ով սուրբ հոգի Աստված, եգուր եւ բնագիր մեր մեջ։ Ամեն։ Եվ հիմա մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգին հավիտենական ներկայությունը երթան բոլորիս հետ։ Երթակ խաղաղությամբ մեր հայրերուն Աստվածը մեզի հետ է։ Ամեն։